Երբ սովորական մի օր դարձարան սովոր, ասկացա, որ սերն ես իմ Հավիտյանս Հավիտյանից։ Ամեն բան այնքան արագ կատարվեց, որ չհասցրեցի անգամ զգալ, թե ոնց գլուխս դուրսանեցի քանդված ներսիս ավերակներից։ Եվ ինչպես մի պարզ գեղեցկություն կարողացավ խճճել աղոթքս, ստիպելով ինձ ընկերովի կիսել այս աշխարհը։ Տարօրինակ էր նաև այն, որ ընդամենը ժամերի ընթացքում կարողացա յուրացնել կյանք կոչվող փողոցով ճիշտ երթևեկելու բոլոր կանոնները, ինչը տարիներով աչքաթող էի անել։ Իմ փորձառու կանխազգացողության կարիքն անգամ չկար։ Գիտեի ու վստահ էի, որ րոպեներ անց դարձյալ վառելու եմ բանաստեղծությանս հաշիշը։ Ու մտքիցս արտաքսելով հին սերերիս, այսուհետ գրելու եմ միայն կատարյալ իդ մասին, որ գրականությունս ոչ մի պահ կանգ չառնի, որ բառերս չնամշեն, որ չմեռնեմ ինչպես բոլորը, որ ապրեմ ինչպես դու։ Ես սիրում եմ իմ ապրելը, միայն այդ ժամանակ եմ կարողանում անապատներումս ճանաչել գետերդ։